Երևանի պետական համալսարանի նկատմամբ չափազանց սուբյեկտիվ եւ լավ կարծիք ունեմ, բայց մեր հանդիպման պատճառը միակ դա չէ։ Կառավարությունը բազմիցս ասել է, որ մեզ համար չափազանց կարևոր է հետադարձ կապ ունենալ մեր հասարակության հետ, փորձել քաղաքացիական ակտիվությունը հասարակության վարձացնել, փորձել ռեգուլյար ստանալ այն իմպուլսները, որպեսզի հասկանանք ճիշտ են գնում, թե ճիշտ չեն գնում, եւ այդ իսկառումով այսօր ձեր այդ հանդիպումը մեզ համար, մեր թիմի համար չափազանց կարևոր է, որովհետեւ նույնիսկ սովետական միության տարիներին Երևանի պետական համալսարանի դասախոսները, ուսանողները տարբերվել են շատ ազատամիտ լինելով, լավ իմաստով ըմբոստ լինելով եւ չհարմարվող լինելով։ Հետևաբար ես ցանկանամ ձեր հետ համաձայնացնել այսօրվա մեր շփման ռեգլամենտը։ Ես ներազական շատ կարճ խոսք ասեմ հաշվետվության ձևով, թե մենք ինչ ենք անում, ոնց ենք պատկերացնում, եւ սիրով կլսեմ ձեր հուզող հարցերը։ Կառավարությունը այս 4-5 ամսվա մեջ ինչ ենք արել։ Նախ եւ առաջ մենք յուրաքանչյուր ճյուղի վերաբերյալ տվել ենք ախտորոշում, թե մենք ինչ պրոբլեմներ, ինչ հիվանդություններ այս ճյուղում ունենք։ Յուրաքանչյուր ճյուղին տալիս ենք տեսլական, թե ուր պետք է զարգանանք, ինչ պետք է անենք։ Քննարկել ենք կառավարման մեր համակարգի պրոբլեմները, բացթողումները։ Աշխատանք ենք վարում, որպեսզի կառավարման սուբյեկտները մաքսիմալ թվայնացնենք։ Ամփոփել ենք ինվեստիցիոն ծրագրերը, որոնք որ հնարավոր են Հայաստանի Հանրապետությունում, եւ պահանջել ենք մեր գործընկերներից, որ ռեգուլյար հաշվետվություն տան հասարակությանը եւ մաքսիմալ բաց աշխատեն։ Հիմա մի քանի օրինակով ես կբերեմ տարբեր ոլորտներից։ Գուցե դա առիթ տա, որպեսզի մենք հետո ավելի ակտիվ խոսենք։ Ինչ ենք ասում օրինակի համար ախտորոշում հիվանդությունների, հա՞։ Մի երկու օրինակ բերեմ, որպեսզի պարզ լինի, որտեղ այս թեմայով շատ կարող եմ խոսել, օրինակ գյուղատնտեսություն։ Տեսեք, մեր գյուղատնտեսության մեջ մեր ամբողջ տեսությունը, զարգացման հիմնված է եղել հետևյալ գաղափարի վրա, որ յուրաքանչյուր գյուղացին լավ գյուղատնտես է։ Եթե մենք կասկած հայտնենք այդ պնդմանը, ապա ամբողջ այդ տեսությունը խնդիր ունի վերանայման։ Մենք սուբսիդավորում ենք իրեն, տալիս ենք պարարտանյութ, սեր, չգիտեմ, դիզվառելիք, եւ ասում ենք՝ դու գիտես ինչ անես։ Բայց փաստ չի, որ ինքը գիտի ինչ անել։ Մենք ունենք 359,000 գյուղացիական տնտեսություն եւ ընդամենը 352 ֆերմեր եւ կոոպերացիա, որով գյուղացիությունը զարգացնել անհնար է։ 352-ն էլ փաստ չի, որ ճիշտ է։ Ասում եմ, ինչու է այդպես։ Ասում եմ, դուք գիտեք, գյուղացու մենտալիտետը պետք է փոխել, տարածքը փոքր է, ինքը չի կարող համախմբել եւ այլն, բայց վիճակագրությունը ցույց է տալի, որ 4.2% սեփականատերերի հողի տիրապետում են 47%-ը գյուղացիական հողի։ Այդ իսկառումով, երբ որ մենք ասում ենք թվայնացում կառավարման սուբյեկտների, չափազանց մեծ ինֆորմացիա ենք մենք ստանալու, երբ որ բոլոր համակարգը, որը որ մենք կառավարում ենք, թվայնացնենք։ Երկրորդ ոլորտը օրինակի համար առողջապահությունը։ Մեր ախտորոշումը ցույց է տալի, որ այսօր առողջապահության մեջ բավականին բացասական դերակատարում ունի պետական միջամտությունը, պետական պատվերների ոչ օբյեկտիվ սուբյեկտիվ իջացնելը։ Դա բերում է ոչ մրցակցային պայմանների, եւ այսօր առողջապահության մեջ այն ոլորտները, որոնք որ պետ պատվերի մեջ մինիմալն են աշխատում, օրինակի համար ատամնաբուժությունը, իրանք շատ մրցունակ են, շատ բաց են։ Ինչին է բերում դա։ Եթե մենք միջամտում ենք ոչ օբյեկտիվ դրդապատճառներով, ում մենք լավ աշխով ենք նայում, նրա մոտիվացիան ներդրումանը էլ զարգացնել իր ծառայությունները պակասում է, ում վերաբերվում ենք վատ աշխով, նրա ռեզոնն ու մոտիվացիան ընդհանրապես չկա։ Այդ իսկ պատճառով տեսլականը, որը մենք ուզում ենք առողջապահության մեջ դնել, հետևյալն է։ Յուրաքանչյուր մարդ ինքը պետք է որոշի, որտեղ ինքը իր բուժումը ստանա, ոչ թե պարտադրված շտապօգնության մեքենան ստելուց իրեն ասում են, մենք ես տանելու ենք այստեղ։ IT ոլորտը։ Այսօր մենք դասախոսական կազմի հետ հանդիպման ժամանակ նաև դրա մասին ենք խոսել։ IT ոլորտը չափազանց մեծ ներուժ ունի զարգանալու,
Եվ IT ոլորտի հետ մեր գործընկերների հանդիպման ժամանակ ակնհայտ է, որ նեղտեղը մասնագետներն են։ Եվ հարց, եթե մենք այսօր N 1000 մարդու պահանջարկ ունենք, եւ մեր գոհական համակարգը չի ապահովում դա, եւ այդ ներուժը աճելու բավականին մեծ է, վաղը մյուսօր այդ N 1000-ը դառնալու է 2N, 3N 1000, ինչի մենք այնտեղ ներդրումներ չենք անում, ինչի մենք մեր գոհական համակարգը չենք փոխում դեպի այդ ոլորտ, որտեղ հաստատակամ աշխատանք ունենք, բարձր աշխատավարձ ունենք եւ այլն։ Ռեգիոնալ կառավարման, տակ ես հասկանում եմ համայնքներ, մարզպետներ, մարզեր եւ այլն։ Մենք մեր այցերի ընթացքում բավականին հետաքրքիր ինֆորմացիաներ ենք ստացել, այդ նույնպես վերադառնում եմ թվայնացմանը, որտեղ կարմիր լույս է վառում, որ այս երկու թվերի մեջ այնքան անտրամաբանական կապ չկա, որ դու մարզպետ, դու համայնքի ղեկավար մի հատ ուշադրություն դարձրա։ Ես մի օրինակ բերեմ, ասենք Վայոց ձորի եւ Արարատի մարզի համեմատության համար։ Վայոց ձորում ապրում է X 1000 մարդ, Արարատի մարզում ապրում է 5.2X մարդ։ Համայնքի հավաքագրումը Y գումար է, Արարատի մարզում 3Y, թվերը հիշում եք, չէ՞։ Մի շնչին հնան Վայոց մարզում պայմանական Z է, Արարատում 1.4Z։ Այսինքն մենք միանշանակ տեսնում ենք, որ Արարատի մարզում հարաբերակցությունը առնվազն պետք է 5-2 անգամ ավել լինել, որտեղ Արարատի մարզի միջին բնակիչը ապրում է ոչ ավելի վատ, քան Վայոց ձորը, միջին աշխատավարձ եւ այլն։ Հիմա մենք բոլոր մարզերի համար ստեղծել ենք անձնագիր, որտեղ հիմնական 67 ցուցանիշը, որով մենք հաշվարկելու ենք, համեմատության մեջ են դնելու։ Յուրաքանչյուր տարվա վերջ մենք յուրաքանչյուր մարզպետից, համայնքի ղեկավարից պահանջելու ենք այս թվերի դինամիկան։ Ինչի է քո միջին աշխատավարձը այս մարզում այսքան, որն է քո ուժեղ տեղը, որն է քո թույլ տեղը։ Մենք առաջին անգամ մեթոդաբանություն ենք արել եւ բոլոր համայնքներից 5 տարվա ռազմավարական ծրագիր ենք ունենում։ Մի քանի անգամ ասել եմ, գուցե դուք եք լսել, կառավարման մեջ մի չտեսնված ճիշտ կանոն կա, ասում եմ, եթե դու պատկերացնում ես ինչ ես ուզում ստանալ, ապա դու հնարավորություն ունես դա ստանալու։ Դու կարող ես ստանաս, եթե քո մուսկուլները չերիքի քո թիմը չի, բայց եթե դու նպատակ չունես, դու չես կարող ձևակերպել ինչ խնդիր ես ուզում լուծես, դա որոնումների է բերելու եւ ոչ մեթոդաբանական աշխատանքի։ Ստրատեգիական նախաձեռնությունների կենտրոնի մասին կուզենայի երկու խոսք ասել։ Մենք ստեղծել ենք շատ լավ հարթակ, շատ տաղանդավոր գործընկերներ ենք հավաքել, եւ շատ հույսով եմ քիչ ուշ կասեմ, որ ձեզ այդ հարթակը կհետաքրքրի, եւ մենք ձեզ բոլորի հրավիրում ենք մաքսիմալ այդ հարթակը հաճախել, որտեղ շատ մեծ հույսեր են կապում ձեր հետ, եւ քիչ ուշ կասեմ, թե ինչ հույսեր։ Դա պետություն մասնավոր համագործակցության մի լավ օրինակ է, որտեղ բորդի անդամները մասնավոր սեկտորի ներկայացուցիչներն են, դրանք հայտնի մեր հայ գործընկերներն են, բիզնեսից, գիտությունից, որտեղ մենք պետք է երկարատև տեսլականը տանք, թե երկիրը ուր է գնալու, ոնց է զարգանալու, ստրատեգիաներ, բարեփոխումներ, վիժներ եւ այլն։ Ինվեստիցիաների վերաբերյալ մենք անցած շաբաթ մեր բոլոր թիմակիցները հաշվետվություն են տվել, թե այս պահին քանի ծրագիր կա, որ մենք համարում ենք իրատեսական։ Գուցե թվերի մեջ մի քիչ սխալվեմ, բայց պրինցիպալ չի, 471 թե 475 ծրագիր ենք նայել, որոնցից 345-ն է, թե 341-ին ասել ենք իրատեսական է, որի ընդհանուր փաթեթը 3.2 միլիարդ է, որից 2017 թվականին իրատեսական ենք համարում 830 միլիոն։ Դա չի նշանակում, որ եթե մենք տարվա վերջ 830 միլիոն դոլարի ներդրում հաշվետվություն չտանք, մենք ինչ-որ թերացել ենք, չնայած կարելի է դենց էլ վերաբերել, բայց դա այն պոտենցիալն է, այն հորիզոնն է, որը մենք մեր առջև դնում ենք։ Եվ ձեզ ուզում եմ տեղեկացնել, որ այս պահին 79 ծրագիր են մեր կառավարության հարթակներում սեղանների վրա, որ բացի այդ 3.2 միլիարդից 5.3 միլիարդի ներդրման հնարավորություն ունի։ 3.2-ի մեջ մենք ֆինանսական աղբյուրները տեսնում ենք, ֆինանսական աղբյուրները տարբեր են՝ բյուջե, վարկ, մասնավոր, դրամաշնոր, համայնքային բյուջե, եւ 5.3-ը դա այն է, որը որ պոտենցիալ ինվեստորը կարող է գալ ներդնել։ Ինչի ենք մենք սրան հատուկ ուշադրություն դարձնում, որովհետեւ
կար այսպիսի մի տպավորություն, որ Հայաստանում փող դնել, փող աշխատելը, շահույթ հետապնդելը անհնար է եւ այլն եւ այլն։ Իսկ մենք այս պահին հստակ ցույց ենք տալի ծրագրերով, դուք կարող եք մեր կայքեջը մտնել տեսնել եւ այդ ամեն ինչին ձեր արձագանքը տալ։ Ես շատ եմ ուզում խնայեմ ժամանակը, որպեսզի մաքսիմալ ձեզ լսեմ, դրա համար արագ-արագ մի թեմայից մյուսի վրա եմ թռնում, ակնկալում եմ ձեր ներողամտությունը։ Ինչպիսի վերջի տեսլական այսպես, որ ամփոփենք, ինչպիսի երկիր ենք մենք ուզում ունենալ, մենք ասել ենք, որ անկախ, անվտանգ, արդար եւ ինտելեկտուալ, եւ եթե մի բառով կամ կարճ փորձենք տեսլականը մեր երկրի ձևակերպել, ինչպիսի երկիր պետք է լինի, բացի այդ ստանդարտ ձևակերպումից, որ մենք պետք է արդարացի պայմաններ ստեղծենք հավասար եւ այն, որը չտեսնված կարեւոր է, մենք պետք է մի երկիր ստեղծենք, որտեղ գործանող մարդը, ստեղծագործ մարդը, հավելյալ արժեք ստեղծող մարդը, կամայական մարդ, որը ներուժ ունի, ինքը իրեն բավարարված եւ հանգիստ կա։ Եվ դա ոչ միայն մեր տեսլականն է։ Ընդհանրապես աշխարհում տարբեր ռեյտինգներով քննարկման ժամանակ այն երկրներն են իրենց երջանիկ համարում, որտեղ այդ պայմանը բավարարված է։ Խնդրում եմ նայեք, ոչ մի երկիր չկա, որ նավթ գազ ունի, նրանք այդ շարքում են։ Մենք մեր հիմնական կապիտալը մարդն է։ Պարզ ճշմարտություն է, ակնհայտ ճշմարտություն է։ Եվ հաջորդ հետ տեսլականը, որը որ երկրի վերաբերյալ է, մենք հնարավորություն կամ շքեղություն չունենք խելոք չլինելու։ Մենք ինչ անենք, պետք է խելոք անենք։ Տարածաշրջանը, հարևանությունը, տրանսպորտային լոգիստիկան, ամեն ինչը պարտադրում է, որպիսի մենք լինենք խելոք եւ կիրթ։ Եվ այդ իսկ պատճառով մեր հիմնական կապիտալը մարդն է եւ այն պետք է լինի գրագետ, խելոք, հաշվարկվելու ունակություն ունեցող։ Այդ իսկ պատճառով չափազանց ինձ համար կարեւոր է ձեր կարծիքը, թե ոնց են գնում, ուր են գնում, չափազանց կարեւոր է, թե դուք երբ եք մեզ միանալու։ Եվ այսօր մենք որոշել ենք մեր թիմի անդամներով մի նախաձեռնություն անել ստարտափների համար։ Մենք հայտարարելու ենք մրցույթ Երևանի Պետական Համասարանի ուսանողների այն բիզնես պրոյեկտները, որոնք որ առաջի 3-ը կարժանան, մենք պատրաստ ենք այն ֆինանսավորելու մեկ։ Երկրորդը, մենք անհրաժեշտություն ունենք ձեր մեր կողքին լինելու կամ մենք ձեր կողքին լինելու կամայական ձևով։ Թիմը համալրելու խնդիր ունենք, այստեղ նստած են իմ թիմակիցները, դուք կարող եք իրենց հետ կապ ունենալ։ Վոլոնտիորական կամայական նախաձեռնություն մեր կողմից շատ ընդմելի կլինի, եւ կամայական գաղափար, որը որ դուք տեսնում եք մեր երկրի զարգացման վերաբերյալ, մենք պատրաստ ենք այնքան նարկել մեր ստրատեգիական նախաձեռնությունների կենտրոնում։ Ես այսենց ափալ-թափալ հապճեպ փորձեցի բոլոր թեմաներով անցնել, որպեսզի հնարավորություն ընձեռնենք մենք խոսենք։ Շատ ուրախ եմ նորից կրկնում եմ ձեր հետ հանդիպելու, պայծառ, լավ, սիրուն դեմքեր եք, շուտ արեք, միացեք մեզ, որտեղ մենք ձեր գարիք ունենք։ Շնորհակալություն։ Եվ եթե կան հարցեր, պատրաստ եմ։ Խնդրեմ։ Ներկայանում ժուրնալիստը Հակոբյան Նորազյան։ Պարոն Հակոբյան, ըստ ձեր հետազոտությունների, ձեր աշխատանքի, ո՞նք են երիտասարդության խնդիրները եւ ինչ ախտորոշումը ներկայիս խնդիրները եւ ինչ ախտորոշումը տեսնում, ինչ ախտորոշում եք ծառայել դրանց։ Ես երիտասարդներին ախտորոշում չեմ կարող տալ, որովհետեւ իրանք շատ ավելի լավն են, քան ես, հետեւաբար այդ իրավունքը չունեմ։ Իսկ ես բազմից եմ ասել, ակտիվ եղեք, ձեր կարծիքը հայտնեք, հարմարվող մի եղեք եւ ակտիվ մասնակցեք բոլոր մեր նախաձեռնություններին կամ դուք ձեր նախաձեռնություններով դուրս եկեք մեր վրա։ Ո՞նց կարող եմ ես ամենա պոտենցիալ շերտին գնահատական տալ։ Բավարարված չէ։ Խոսեմ։ Սամեն Մելքոնյան, ժուրնալիստիկայի ֆակուլտետի երրորդ կուրս։ Բարոյական ժուրնալիստներ ինչպես միշտ ակտիվ են։ Անցնակ ջերմ բերել եքս։ Բարոյական, իմ կարծիքն այսպեսին է, եթե համալրական մենք ժուրնալիստիկայի ֆակուլտետի, որ ավելի արդյունավետ կլինի, եթե մենք, այսինքն ֆակուլտետը ունենա իր պրոդուկտը,
որը կրնի մրցում է և որը կապահովի երկամութներ։ Այսինքն պատուտետ ունենա իր արձանք սկամային վեյահարձակներում պրոդուկտը, որը ոչ միան ոչ թե կրնի ուսումնական, այդ կրնի ուսումնական դաշում հարցս հետևյալն է, ինչ է կարծում արդյոք, սա հեռավոր ապագայի մասին է խոսում և հնարավոր է նման արդյունքի հասնել, շնորհակալություն։ Կարծում եմ այո, տվեք ծրագիրը, կամայական բան, որը տալիս է արդյունք և շահույթ, ես դրան շատ կողմնակալ եմ վերաբերվում, մնման ինձ հիմնավոր եք, ում հետ կապնվեն մերոնցից։ Գևորգ Մուրադյան, եթե ունեք հստակ ծրագիր, ոչ միայն թեզիսային, թե ինչ եք ուզում, սիրով, եկեք փորձենք այդ հարտակը ստեղծել։ Տեսեք, ես կուզենամ անդրադառնալ լրագրողներին, չափազանց կարևոր է դա։ Ես վստահ եմ, որ կա Թյուրենբեռնում, ես լրագրողների հետ շփման խիստ անհրաժեշտություն ունեմ։ Բազմաթիվ տաղանդավոր մարդիկ կան, որոնցից մենք ահագին բան ունենք սովորելու։ Բայց մենք հայտարարել ենք, ես ճիշտ եմ, մի քիչ պետական կառավարման համակարգի մասին քիչ խոսեցի, բայց անընդհատ ասում են, որ պետք է փոխվենք, և դրա մեջ մեծ ճշմարտություն կա, և ընդհանրապես ես ձեզ ասեմ, տենց ոլորտ չգիտեմ, որտեղ պետք չի փոխվել։ Այդ իսկ առումով, ինչ վերաբերում է լրագրողներին, մենք չափազանց կարևորում ենք այդ դաշտը և պատրաստ ենք համագործակցել, որպեսզի լրագրողական դաշտում լինի մասնագիտացում։ Մենք իրականում քննադատության, խորհրդի, հուշման անհրաժեշտություն ունենք և մենք բաց ենք այդ քննադատությանը, եթե այն ունի կիրառական արդյունք։ Ոչ միայն քննադատություն շատ դեպքերում պիտակներով անձնավորված, այ խոսեցի ճիշտ ասած, երբ որ ասում եմ ինչ ենք անում, որ մենք ռեգուլյար մեր թիմակիցներից խնդրել ենք, որպեսզի ենք հաշվետվություն տան, կամայական գերատեսչություն շաբաթական 3 անգամ պետք է խոսի, պետք է ասի ինչ է կատարվել շաբաթում, կայքերում տեղադրված է ամեն ինչ, 100 օրվա մեր հաշվետվությունը տվել ենք, տեսլականները տվել ենք եւ այլն, եւ մենք չենք պնդում, որ մենք ամեն ինչ ճիշտ ենք արել, չնայած մաքսիմալ ուշադիր ենք եղել։ Հատուկ ենք դա արել, ոչ թե խոսքով ենք հաշվետվությունը տվել, այլ գրավոր ենք տվել, որպեսզի մեզ ասեն, այս մասում այս ինչը չեք գրել, այս մասը սխալ եք գրել, ձեր պատկերացման հետ համաձայն չենք։ Եվ գիտեք, մենք տնտեսական այն նման խոսակցության խիստ անհրաժեշտություն ունենք, բայց այն դեռ չենք ստանում։ Այդ իսկ պատճառով, եթե մենք դրանով կարող ենք նպաստել այդ նպատակին, մեծ սիրով, շնորհակալություն։ Արմեն Խաչիկյան, Երևանի պետական համալսարանի ուսանողական խորհրդի նախագահ, նախորդ խոսակցությունը բոլորը տանում են իմ առաջարկին, ես աշխատել եմ ուսանողների ինտելեկտուալ հասարակական մասնագիտական մենյուը, առաջարկում եմ մի ծրագիր, որի շրջանակներում ուսանողները հնարավորություն ստանան այցելել նախարարություններ, այցելել համապատասխան ստորաբաժանումներ ու փորձել իրենց մասնագիտական հնարավորությունների ձևելով ուսումնասիրել որոշակի ուսումնասիրություններ կատարել և արդյունքում կլինեն հանդիպումներ նախարարների հետ, որից հետո ամբողջական մի փաթեթ կմշակեն, որը կլինի ստենցան ուսանողական կարծիքը դիրքորոշումը, նաև մասնագիտական կարծիքը որոշ դեպքերում համապատասխան ոլորտների վերաբերյալ, որտեղ օրինակ տարբեր մասնագիտությունների ձևելով մարդիկ մագիստրական աշխատանքներ, կուրսային աշխատանքներ դրում պետական ոլորտի հետ կապված որոշակի պատկերացում ունեն ու կարծում ուսանողական ձայնը կարող են հիշումի ձևով բարձրաձայնել հենց կառավարության շրջանակներում։ Ես դեմ չեմ, բայց որպեսզի դա տուրիզմի չվերածվի, եկեք մտածենք ոնց ենք դա կազմակերպում, որպեսզի դա լինի աշխատանքային և օգտավետ աշխատանք։ Մեծ սիրով։ Ես առաջարկում եմ, ունենք ուսանողական խորհրդում ունենք համապատասխան հանձնաժողովներ, ասենք ֆինանսատնտեսական։ Տվեք առաջարկությունը։ Ըստ հանձնաժողովների։ Տվեք առաջարկությունը։ Մենք բոլոր մեր հարթակներում պատրաստ ենք ձեր հետ համագործակցելու, անկեղծ եմ ասում, ոչ թե ձեր համար։ Մենք թարմ արյան անհրաժեշտություն ունենք, թարմ մտածելակերպի անհրաժեշտություն ունենք։ Պետական կառավարման համակարգում մենք շատ մեծ փոփոխություններ ունենք անելու, որտեղ գիտեք ինչ այս բյուրոկրատիան շատ դեպքերում քո տեսլականը տայսենս նեղացնում է։ Դրա համար եթե դու կարողանաք մեր վիժնը ռեգուլյար լայնացնել, մենք մեծ սիրով։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Պատմությունը ժորնալիստիկայի ֆակուլտետ,
վարչապետ արդեն 5 ամիսը պաշտոնավորվել է, վարչապետի պաշտոնավորում եմ ճիշտ ասած վերևս չեմ լսել ձեր կարծիքը, հասարակության շրջանում մեր դժգոհություն առաջացրած սոցիալական կենսապաշտպանական համակարգերում պատահիկ է բաղադրիչի ավելացման մասին, որը հիմնականում տարածվում է երիտասարդների վրա, այսինքն 74 թվականից վերև ծնվածների վրա։ Որ թվականից վերև? 74. Այո։ 2018 թվականի հուլիսի 1-ից բաղադրիչ բաղադրիչ կիրառվել է նաև մասնավոր սեկտորի աշխատողների համար։ Ցանկանում լսել արդյոք փոփոխությունները նախատեսում են օրենքում, թե այնուամենայնիվ օրենքը ինչ նշում է։ Ցանկանում ես այս պահին ուղղակի պատրաստ չեմ, որպեսի մասնագիտորեն պատասխանեմ, բայց մի քանի, չգիտեմ, հայտանիշներ, որի շուրջը կկառուցեմ իմ պատասխանը։ Մենք ունենք խիստ անհրաժեշտություն, ինչպես ասեցի, բավականին բաներ վերանայելու։ Այս պահին կենսաթոշակային ֆոնդի վերաբերյալ թույլ տվեք չպատասխանեմ, ուղղակի պատկերացումս ձևավորված չի։ Բայց մեկ օրինակի վրա բերեմ, ստրատեգիական նախաձեռնությունների կենտրոնը, որը որ մենք ստեղծում ենք, այնտեղ մի քանի ռազմավարություն կա, որը մենք դրել ենք մեզ համար առաջնային, մասնավորապես հարկային և մաքսային օրենսդրությունը, և դուք գիտեք, մենք հարկային օրենսգիրքը մաքսային հարկայինը ընդունել ենք հոկտեմբերին թե նոյեմբերին, որը բավականին մեծ դժգոհություն է առաջացրել մեր քաղաքացիների կողմից, մանավանդ սպիտակ դաշտում աշխատող բիզնեսի կողմից, որ դուք ռեգուլար մեր բեռը բարձրացնում եք, ստվերի հետ չեք կարող աշխատել, մենք մեղավոր ենք, որ մտել ենք սպիտակ դաշտ, եւ այլն եւ այլն։ Մոտրապես խնդիրը նման է այդպես պատճառով, եւ մենք դրել ենք մեր առջև խնդիր այնտեղ բարեփոխումներ անելու, բայց դա եղել է նաեւ պահանջ այն կառույցներից, որոնք որ ֆինանսավորում են դեֆիցիտը մեր բյուջեի, որ դուք պետք է հստակ ցուցակ ձեր մտքերը։ Մենք դրա վերաբերյալ կարձականքենք, եւ դուք կարող եք նույնիսկ այդ նախաձեռնության դուրս գալ մեր ստրատեգիական նախաձեռնությունների կենտրոն, չգիտեմ իրանք արդեն ունեն ձևավորված տեսլական ինչ են անելու, բայց տվեք ձեր առաջարկները։ Բայց կենսաթոշակային հիմնադրամի հետ կապված մենք հետեւյալ բանն ենք անում, եւ բառացիորեն վաղը կարծեմ իմ մոտ խորհրդակցություն են ունենալու, գիտեք, որ մենք ստեղծում ենք ֆոնդ կումարի զարգացման, հիմա այդ կումարի զարգացման ֆոնդը մի քիչ ուզում ենք մեծացնել Երևանն ու Վանաձորը մեջը մտնել, որպեսզի այս զբոսաշրջության հետ կապված խնդիրներ լուծել, բավականին հետաքրքիր փուլ է հավաքվելու ինվեստիաների, եւ կենսաթոշակային ֆոնդում կուտակված գումարները մենք փորձել ենք աշխատացնել մեր երկրի ներսում կապիտալի շուկայի բոլոր կանոններով, արժեթղթերի բոլոր կանոններով եւ այլն։ Իսկ դրա վերաբերյալ տղաները կկապնում են, դուք մեր ստրատեգիական նախաձեռնությունների կենտրոնի հետ խոսեք։ Շնորհակալություն։ Չեմ տեսնում։ Բարձրացեք։ Բարձրացեք։ Միջազգային համայնքի փորձից Պետրոսյան Նարդ։ Ահա։ Շնորհակալություն եմ ուղղում նախաձեռնությունների համալսարանելու համար։ Ես ցանկան բանասարի մի կարող եմ չէի կապված, ես ցանկան լսել եմ տեսակի, եթե նաև նաև առաջարկ ունեմ։ Ուրեմն մեր ռեգուլյար հարցողության միջ այս երևի բարեկամի դրսելու և բարձրանաշի դիմություն ունեցող ուսանողները չխանդվեն և ստացել որսակի ձեր չէ։ Այժմ որսակի ֆինանսական խնդիրները… Այդ թուղթը կտակ, որ տեսնեմ ինչ է գրել։ Տեսողությունս էլ է կառավարությունում վատացել։ Ահա, բարձր առաջադիմության ձեռքի վերականգնում։ Այժմ իրականացրելու կոդավորում կոնկրետ ապացույցի դեր է հատկացվում, բայց այս ժամանակ իր ապացույցն է սրանով համապատասխան չի եղել, եւ փոթեցուց է դաս բազմի փորձում ընդունվել, այս ժամանակ ամիքիշ մարտիկ եղել, իսկ այժմ դիազացիկներ ուղղակի շատացել են։ Այսինքն որ այս փոխտ ունի գերազանցիկ, հա՞։ Շատ լավ։ Գևորգ, մենք ունենք տեսակետ այդ հարցի շուրջ։ Եկեք սենց։ Մենք ձեզ 5 օրվա մեջ պատասխանենք, որ ինչպես ենք նայում։ Տեսեք։ Շագրգված եմ ես, որպեսի մեր լավ սովորող երեխաները արտոնություններ ստանան, կներեք երեխա բարի գործընկերները, միանշանակ այո։ Հնարավորություն ունի մեր բյուջեն, թե չէ,
բարձրանք սահմանապակե, բայց մոտիվացնենք դա միանշանակայով, ոնց մենք մտածենք ձեզ ասենք։ Ընդունելի է։ Կարող ես ասել։ Իհարկե։ Հավասար ուսանողի փոքր կարույս է, ու մենք գիտենք, որ հավասար ուսանողի նպատակը կապիտալիզմ դառնալն է, ու մենք ասում կարելի է ասել, որ ավելի ուշադրություն դարձնել ու ֆինանսական հատկացումի հետ կապված ցանկանալով ինժեներներին եւ ուսանողներին երիտասարդ դեպքի առ։ Ինչպես ես կարող եմ դիմել։ Իմանում Դավիթ։ Դավիթ ջան։ Տեսեք, մենք երբ որ խոսում ենք կիրթ համակարգ ինտելեկտուալ երկիր, պարզ է, չէ՞, մենք պետք է անպատճառ սովորող մարդուն մոտիվացնենք։ Ինչպես նաև մենք ասում ենք ստվերը վերածենք սպիտակ դաշտ, մենք եթե նկատել եք երեք օրինապահ հարկատուների ռանգավորում ենք մտցրել, որով որ այս օրինապահ մեր հարկավոր վճարողները բանկային համակարգում ունենալու են ծեղջեր։ Հավաստիացնում եմ ձեզ, որ մենք չափազանց շահագրգռված ենք, որպեսզի բարձր առաջադիմության ուսանողները իրենց զգան մեր վերաբերմունքը։ Այս պահին վերաբերմունքի չափը, ձևը չեմ ձևակերպի, բայց մոտ օրերս մենք կձևակերպենք։ Շնորհակալություն, բոլորի համար։ Այն է, որ 7000-ը որակյակրտություն, այնուհետև կարող է իր ստացած ինտելիքները հետագրել կիրառվելության պետական համակարգի կայացման և զարգացման գործում։ Բայց ցավոք, սա այսօր շատ 7000-ը որակյակրտություն, որոշ պատճառներով չեն կարողանում համապատասխան աշխատանք կրել։ Հարցը դեռ է, համալսարանը ի՞նչ ծրագրեր ունի, որպեսզի կարողանա համալսարանը որակյակ և իսկապես սրա մասնակիցների աշխատանքը հետագա համալսարանը։ Ճիշտ եք ասում, նման խնդիր կա, մենք բազմաթիվ, մենք իրականում այսօր բազմաթիվ լավ մասնագետների սարսափելի մեծ կարիք ունենք, եւ երբ որ ասում ենք փոխվենք, փոխենք, դա վերաբերում է նաեւ աշխատանքի ընդունվելու համակարգը։ Մենք ունենք հաղ ծառայողի խորհուրդ, եւ այսօր ծառայության շենքում քննարկում է բարեփոխումները այդ ոլորտին, որովհետև շատ մի անդրամաբանական բան կա։ Մենք փորձել ենք մի հարթակ ստեղծել, որտեղ որ օբյեկտիվ ընտրվում է մարդ, որը գալիս է, բայց գործատուն այս մարդի ընտրության մեջ որևէ մասնակցություն չի ունենում։ Եվ հետագայում այն թիմից, որը որ ղեկավարը կառավարում է նախարարությունը կամ գերատեսչությունը, մենք պահանջում ենք արդյունքներ, ինքնին ասում է, ես թիմը հավաքելու ժամանակ ես որևէ մասնակցություն չեմ ունեցել։ Հարթակը, կարծում եմ, ունի բաստողուներ, մենք հիմա քննարկում ենք դա, իսկ որպեսի երիտասարդ կարող ուժերը մտնեն մեր համակարգ, մենք շահագրգռված ենք, չգիտեմ, ճիշտ ասած ժամկետը չեմ հիշում, կետ նոր տեսությունը երբ ենք ստեղծում և այլն, մայիս, մինչև մայիս մենք պետք է ձևավորենք այն, շնորհակալ եմ։ Չեմ տեսնում ես։ Խնդրեմ։ Ես ներկայանամ, ես Արտի Դավյանն եմ, համանապետական բանասիան ֆակուլտետից, եւ ուզում տալ ձեզ իմ հարցը։ Վերջերս ծավալական մեծ աղմուկ հանեց այն առաջարկը, որ յուրաքանչյուր մասնագետից, որը աշխատում է պետական ապարատում, պետք է գնդի հազարական դրամներ բանակին այս կամ այն գործով օգնելու, ինչ որ մի զբաղեցնության կամ այլ եւս հարցերը, եւ հարցերը հետեւյալն են։ Սա ծավալական մեծ իշխանություն առաջարկեց հասարակության շրջանում, և ինչի՞ չպետք է պետությունը ունենա բավականաչափում այն, որպեսզի ինքը կտրամադրի բանակին, եւ դա պետք է հասնի պարզապես ամսական ծախսով ծառայված աշխատավարձ ունեցող մարդկանցից։ Հարցը ինչու պետք է պետությունը բավական գումար չունենա, պատասխանում եմ, պետությունը պետք է բավական գումար ունենա։ Ճիշտ է, ես երկարս կտամ իմ տանիքը կամ իմացած յուրաքանչյուր մարդը հազարական դրամ, որովհետև մենք որտեղ քանակին ենք, մենք որ մենք քի համար ենք, մենք մարդ տալու, բայց
մենք նստած ենք, արդյոք այդ գումարը հասնելի է տղաներին, արդյոք այդ գումարը հասնելի է սպառազինությանն է, արդյոք այդ գումարը Լավ կլիներ, եթե պետության գումարները բավարար լինեին, որպեսզի մենք բոլոր խնդիրները, որոնք որ կանգնած են մեր տղաների, մեր պաշտպանության բանակի առջև լուծելի ինքը չդի մեր քաղաքացիների օգնության ու օժանդակությանը, այո, քաղաքացիների մասնակցությունը ու օժանդակությունը կամավոր պետք է լիներ, եւ դուք էլ ասում եք, մենք պատրաստ ենք դա անելու, դա շատ ողջունելի է, որտեղ մենք բոլորս կանգնած ենք այս խնդրի առջև, եւ անվտանգությունն ու ինքնասիրությունը, արժանապատվությունը մեզ համար չափազանց կարևոր է, եւ մենք այդ խաղակարտով չենք կարող, գիտեք ինչ, որոշակի էքսպերիմենտներ կամ ավանտյուրաներ անել։ Ինչ վերաբերում է համակարգը, ինչքան թափանցիկ կլինի կառավարելը, կլինի, մենք փորձել ենք այն մաքսիմալ թափանցիկ կառուցել։ Կառավարիչը կենտրոնական բանկից ձևավորված ուղղակի լինելու, մաքսիմալ թափանցիկ ինքը հաշվետվություն է տալու, այդ հաշվետվության ձևը կարծում եմ բավարար է լինելու, ինչպես մենք ասացինք, որ թվայնացնում ենք մեր կառավարման սուբյեկտը եւ կարմիր լամպեշկան վառում է, երբ որ անտրամաբանական են լինելու։ Այդ հաշվետվության ձև մեջ կարծում եմ դուք այդ կարմիր լամպերը տեսնելու եք։ Համենայն դեպս, եթե դուք ունեք առաջարկություններ, ինչպես այն ավելի թափանցիկ կառուցել, որպեսզի դուք բավարարված լինեք, որ ձեր գումարը տեղի հասնի, մենք սիրով կլսենք։ Ես եմ շնորհակալ։ Խնդրեմ։ Ալգայ Կոնե Գևորգյան, որտեղ եք? Ֆիզիկայի ֆակուլտետ, միջկայական ֆիզիկա մասնագիտության։ Բան վարչակայից շեշտեցիք, որ ձեր թիմը կարիք ունի երիտասարդ ներուժիների գնումանը։ Դուք պատրաստ եք։ Այո, պատրաստ եմ։ Նրանք ունեն ֆիզիկ, քուտությունների դամբերան պետք ունենա երիտասարդը, որ մենք գրավիտ ձեր բազմաթիվ, տեսեք, այ հիմա այստեղ նստած են իմ գործընկերների, իմ թիմի մի մասը, որոնք անմիջապես իմ հետ են աշխատում, էներգետիկա, IT, ռադիոֆիզիկ, բազմաթիվ, տվեք ձեր առաջարկությունները, ձեր վիժնը, համարցակ, Գևորգի հետ կապնվեք, ինքը ձեր համել կոլեգան է կրթական համակարգով, շատ լավ, խնդրեմ։ Նորայց Շոմրիկյան, ժուրնալիստիկայի ֆակուլտետի առաջին կուրսի ուսանող։ Պարոն Կարապետյան, երեք արդեն Հայաստանի Հանրապետական կուսակցության հրապարակեցի ընտրական ցուցակը, ձեր անունը այնտեղ բացակայում էր, ասած սպասելի էր ձեզ համար դեպքերի այսպիսի զարգացումը և նոր դրեկտեր տեսնում ապրիլի 2-ից հետո։ Շնորհակալ։ Այնքանը մեզ հարցին պատասխան է, եկեք հիմա համատեղ իրար հետ մտածենք ինչպիսի պատասխան տանք, որպիսի խոցելի չլինի, համաձայն է, իրար հետ բոլորս որոշենք, ինձ համար անակնկալ չէ, որ ես Հանրապետականի կուսակցության ցուցակում չեմ կարող հայտնվել, որտեղ կա սահմանափակում, որին ես չեմ բավարարում, ապրիլի 2-ից հետո որտեղ եմ տեսնում, ապրիլի 18-ից հետո որտեղ եք տեսնում, բազմաթիվ պատասխաններ կան եւ իդեալական պատասխան չկա, որովհետեւ կամայական պատասխանի դեպքում մեկնաբանողը միշտ հնարավորություն ունի պատասխանը քննադատելու։ Եթե մենք նախընտրական ծրագիրը, որը ներկայացնելու ենք հարությանը, եթե մեր ընտրողը հավատա մեզ, մեր այն տեսլականին, թե մենք ինչ ենք ուզում անել, ինչպես ենք տեսնում մեր երկրի զարգացումը, եւ այդ իրավունքը հանրապետականը ձեռք բերի, որպեսզի ինքը նշանակի ընտրի կառավարություն, կարծում եմ, որ հանրապետականը այսօրվա գործող թիմին կառավարության կտա հնարավորություն շարունակելու։ Պատասխան բավարարում է ձեզ։ Այո։ Այսօր փոքր հանդեսված է, այսպես մի քիչ քնակոչ։ Այդ քաղաքական աստառ եք տալի ձեր հարցին արդեն, հանդեսված է։ Բարձրագույն
լիակատար ազգանության շնորհիվ մեր ծրագիրը հնարավորություն ունի վերապատրաստել երիտասարդ մասնագետների և ողջունել դպրոցներ, այժմ 50-ից ավել մասնակիցներ հեռավոր ժամանակներ բարձր կետրյուներում դասավանդում են, բայց այդ խնդրի համար ֆորմալացման ինստիտուցիոն առաջնական կարիք ունի, ինչ խնդրի եք տեսնում, որովհետև ինստիտուցիոն եք տեսնում, որովհետև տարես տարի ավելանում են այն դպրոցների թվերը, ովքեր հատուն աստիճանները ունենում, որ չեն լրացվում, տարիներ շարունակ այդ մասնակիցները չեն լինում, և մի հարցի վրա եմ ներշադրություն հրավիրեմ, ես ունեմ որոշակի տվյալներ, որ կարող եմ ձեզ փոխանցել, ուղղակի թափանցիկության խնդիր կա դպրոցների ֆինանսավորման հետ կապված, որովհետև ունենք օրինակներ, երբ մի դպրոցը ունի 50% ավելի պակաս աշակերտներ, քան օրինակի համար մեր դպրոցը ստանում է ավելի շատ ֆինանսավորող, և այդտեղ հակասություններ են ունենում։ Ճիշտ է, երբ որ ասում ենք թվային անցնենք, հենց դա էլ նկատում ենք։ Բազմաթիվ նման օրինակներ, դուք մեկ օրինակ գիտեք, տեսեք, միջին վիճակագրությունը ցույց է տալի, որ մեզ մոտ մեկ ուսուցչին գալիս է 7-ից 10 աշակերտ, ճիշտ եմ հիշում պարոն Կրճան, երբ որ Եվրոպայում 18-ից 20 է, այսինքն զուտ ուսուցիչների քանակը վիճակագրական ավել է, քան պետք է, բայց միևնույն ժամանակ մենք ունենք գյուղական համայնքներ, սահմանամերձություններ, որտեղ ուսուցիչի պակասն է։ Երկրորդը, մենք ունենք վիճակագրություն, որ մի աշակերտին մեր դպրոցական համակարգում 15-ից 20 մետր է հասնում, անկախտայինս լավ պայմաններում են թե վատ, երբ որ եվրոպական դպրոցներում 7-ից 10 մետր է, այսինքն մենք ունենք մի գույք, որը 2-2 անգամ ավել է, քան անհրաժեշտ է, իր հաստատուն ծախսելով և այլն։ Ինչ ենք անելու, մենք հստակ այնտեղ ենք բարեփոխումներ անելու, իսկ հարցի առաջին մասը, որպես որ դուք ձևակերպեցիք, ես միջևերս չհասկացա, ո՞նց ենք մտնելու, ահ, պարոն Տովչյանն էլ այստեղ, Միջարությունյանից էլ ենք սպասում, իրենից էլ ենք սպասում, կարծեմ շաբաթօրն ենք հանդիպելու, պարոն Տովչյանը ուշացնում է, բայց ոչինչ, վերջում ինքը կընկնի ժամկետների մեջ, իսկ առաջին մասը հարցի, Թափուտ տեղերի հետ կապված տեսեք ինչ ենք անելու։ Մենք ցույց ենք տալի, որ ծախսը էֆեկտիվ չեն կառավարում, այն էֆեկտիվ ծախսերը օպտիմալացումը որոշելու ենք, և այն տեղերը, որտեղ ուսանողը ուսուցիչը չի գնում, որտեղ բարձրաճարման համակարգի են ձեռք չի տալի, հա սահմանամերձությունները, հատուկ բոնուսային համակարգ ենք անելու։ Մոտեցումը սա է։ Դուք շատ մասնագիտական հարց եք տալի, ես շնորհակալ եմ, որ դուք կարծում եք, ես նույն չափ եմ պատկերացնում այդ ոլորտի, ինչքան դուք, տվեք առաջարկությունը քննարկենք։ Շատ լավ, խնդրեմ։ Շնորհակալ եմ, Կարմեն Հակոբյան, ինֆորմացիա Էդիկ Ներսեսյան։ Շատ բարով։ Եվ որ մորը դնեք ասկում է համարած, ասկասը վիզիկ է։ Դե ուզում ես իրան տու։ Մարան բարճապետ, հարկից էտիկան է, բարմակի ձեր երեկները նսում է, որ պետք է բողմենք, որ մեր ավր արժեքը մարդում զարգացման արտակից մարդկային որակների բարձրացմամբ պետականության մոտաձևակերպիչների մանուալ պատասխանատվության և այլ քայլերի։ Այդ հարցը ես ձեզ պետք տամ, դուք ինչ եք անում, որպեսի փոխվեք։ Մենք այսօր ռեկտորի հետ և դասախոսական կազմի հետ խոսեցինք և մեկ ժամ մեզ չհերիքեց։ Եվ մենք որոշակի հարցադրումներ ենք արել, որի շուրջը պետք է հանդիպենք և բավականին երկար պայմանավորվել ենք զրուցենք։ Բուական համակարգում ինչ փոփոխություններ ես իմ գլխի մեջ մոտավորապես տեսնում եմ, ապրոբացիա անելուց հետո ձեզ կհայտնեմ, բայց իրականում շատ նա պետք է փոխում, շատ շատ է, մենք կարծում եմ շատ ավելի բուհ ունենք, քան անհրաժեշտ է, բուհեր ունենք և այլ, խնդրեմ։ Բարձրաց Սարհան Մելքոնյան, ԵՊՀ Ռոմանական Բանասիրության ֆակուլտետ, Պարոն Վարչապետ, շնորհակալ ենք այսօր այս ներված և թափանցիկ հանդիպումը համակազմը կերպելու համար, անդրադառնալով մեր ֆակուլտետային խնդիրներին, մեր բուհական խնդիրներին, ցանկանում եմ հարցը առաջացնել, որը ինձ համար բավականին կարևոր է։
Այսօր մեր ֆակուլտետային սովորաբար ժամանակները ղեկավարում են բավականին լավ մասնագետներ, պրոֆեսորներ, սակայն նրանք ունեն պատկանելու տարիք, որը կարող է նրանց խանգարել ֆակուլտետը ժամանակակից կերպով կառավարելու վրա։ Ինչ եք կարծում, ինչպես կարող ենք մենք փոփոխել և նոր ծերունդները, ովքեր կկառավարեն ֆակուլտետային սովորաբար ժամանակները և մենք ավելի ուսումնակ մասնագետներ ունենանք մեր շրջանում։ Շնորհակալություն։ Բուհի մասին օրենք։ Բույի մասին օրենքը օրակարգում է, որտեղ մենք այդ հարցին պատասխան ենք տալիս։ Եվ մենք էլ ենք համարում, որ պետք է լինի սահմանափակում կառավարման առումով, բայց ոչ դասախոսական առումով։ Մենք ասել ենք, որ կա սահմանափակում տարիքային, որից հետո կառավարման աշխատանքները զբաղացնելը չի թույլատրվելու, բայց դասախոսական աշխատանքները շարունակել թույլատրվելու։ Եվ դրանով էլ մենք կարծում ենք կնպաստենք այն հարցին, որ դուք բարձրացնում եք։ Հետաքրքրում է, ինչպես եք վերաբերվում մեր հասարակության միջակայքային հարցի, որ ես մասնակցել եմ ապրել եմ պատերազմին, բայց ձմռանը մեջում ինչպես կարող եմ ձեզ դիմել։ Արշակ, բարձր։ Արշակ, շատ շնորհակալ եմ, որ դու մասնակցել ես, թե ինչ գրքում մոտ գրված չի, չգիտեմ, բայց մեր տղաները կպարզեն և այդ բացը կլրացնեն։ Խնդրեմ։ Այն վարչապետ, այս ընթացքում տասամենի ինչ-որ շատ հարցեր ունեմ կարող, ու շատ դժվարանում եմ առանձնացնել, ու երևի թե լավ կլիներ, որ հարցազրույց վարելու հնարավորություն ունենայի, բայց դա ցանկ է գոյ։ Ինչ վերաբերում է արշակի… Դուք եք ժուռնալիստիկայից։ Երկու մտահոգություն ունեմ, մեկը մտահոգության տեսքով կձևակերպեմ մյուսը հարցի։ Առաջին մտահոգությունը այն է, որ Երևանը իսկապես կենտրոն է, Երևանը կենտրոն է դառնալու, վատը երբ արվում է մարզերի սպառազման հաշվի։ Բազմաթիվ երիտասարդներ գալիս են Երևան այստեղ կայանալու, բայց ես ուզեմ, որ դուք այսօր եթե դուք քննարկեք գիշեր քննելիս հիշեք, որ շատ մարզերի կան կոլորիտային երիտասարդներ, որոնք իսկապես խնդիր ունեն ինքնարտահայտելու, աշխատելու հատկապես մարզերում և բանկային կյանք հաշվիչացնելու։ Նա մտահոգությունը երկրորդը, նրանում արժանին ունեն բոլոր նրանց, ովքեր մասնակցել են պատերազմին և հարց հետևյալն է։ Կան կոնկրետ ծրագիր անհետանքների համար, որոնք ունեցել են զոհեր ապրիլյան պատերազմում և որոնք ընտանիքներում միակ ավազաբացը տղան այլևս չի կա։ Ինչ ծրագիր է և ինչ հոգացություն է անում նրանց ընտանիքների մշտապ կան ուշադրության կենտրոնում պահելու համար։ Շնորհակալ։ Շատ լավ, առաջի հարցի վերաբերյալ իրոք դա մտահոգիչ է, այդ իսկ պատճառով ես իմ ներածական խոսքի մեջ ասեցի, որ մենք ռեգիոնալ կառավարման համակարգը ստեղծելու խիստ անհրաժեշտություն ունենք, մարզերը համայնքները զարգացման ծրագիր պետք է ունենան հստակ, որտեղ ռեգիոնալ համաչափ զարգացման խնդիրն է դրված լինելու, որպեսզի յուրաքանչյուր երիտասարդ մարդ կարողանա իր բնակավայրում, իր ծննդավայրում զգալ համապատասխան ենթակառուցվածքները և այլն, որպեսի անմիջապես անհրաժեշտություն չլինի Երևան տեղափոխելու։ Դա մեթոդական երկարատև աշխատանք է և մենք այդ աշխատանքը սկսենք։ Ինչ վերաբերում է ապրիլյան պատերազմի մասնակից մեր հայրենակիցների ծրագիր գոյություն ունի, թե չէ, գոյություն ունի, պաշտպանության նախարարությունում է դա, հստակ բյուջեով և ձևակերպված բոլոր անելիքներով։ Ես մանրամասները այս պահին չեմ ներկայացնի ձեզ, բայց ձեզ կներկայացնեն իմ օգնականներն ու խորհրդականները, բայց ծրագիր միանշանակ ավելին և պետությունը և յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացի բարոյական պարտավորություններ ունեն այդ մարդկանց նկատմամբ և հետևաբար մենք պետք է հետևողական լինել այդ հարցում։ Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, Երևանի պետական համալսարանը հաշվարկել է, ստացել ենք մենք այդ թվերը, 56
այսօր անչափ հարաս կա, որոնց հայրերը զոհվել են Բիլյան պատերազմի ժամանակ։ Համալսարանը այդ 56 երեխաների մինչև չափահաս դառնալը հունիս ամսից վճարով մի առաջ երեխային ամսական 40,000 դրամ մաքուր, իսկ մյուս երեխաներին 20,000-ական դրամ։ Այսինքն համալսարանը տարեկան 25 միլիոն միայն ծախսում է այդ երեխաներին վճարելու համար թոշակ, ու ուզում եմ, որ դա իմանաք։ Շնորհակալություն։ Ժուռնալիստիկայի ֆակուլտետ, Հայրապետ Բաղդասարյան, միշտ տեսնում եք այսօր ժուռնալիստները ավելի են, բայց դեռ խոր չեն։ Հարցը սկսական համակարգին չի վերաբերում, բայց այնուամենայնիվ հարցն է, կարող Հարաբերյան տեսնել Հայաստանի Հանրապետությունում քաղաք անդամ ներկան։ Անկեղծ ասեմ, չգիտեմ։ Եվակ Սաֆարյանը, Շան Հարությունյանը կամ Մարդու Սարգսյանը, ով են Հայաստանի Հանրապետությունում եկել ճանապարհին։ Ես ձեր կարծիքը լսեցի, իմ պատասխանս հետևյալն է, տեսեք։ Մենք յուրաքանչյուր մարդու նկատմամբ, եթե մենք ուզում ենք ունենալ կանոնավոր պետություն, յուրաքանչյուր մարդու նկատմամբ, անկախ մեր ներքին սիմպատիաներից, հա, բոլոր այդ ձերնշված մարդկանց նկատմամբ, մենք ունենք որոշակի և հարգանք և դրական վերաբերմունք այն մասնակցության համար, որոնք որ ունենք իրենք ունեցել են, եթե ես ճիշտ եմ հասկանում, մասին եք դուք խոսում, մեր անկախության, անվտանգության հարցերի մեջ։ Բայց պետությունը ունի օրենքներ, որոնք որ խախտելու ինդուլգենցիան ոչ մեկ չունի։ Այլ խնդիր է, որ մենք մեկ-մեկ կարող ենք օրենքները մեկնաբանել, մեկ-մեկ օրենքները մեկի վրա կիրառել, մեկի վրա չկիրառել։ Դա էլ է իհականում վատ պրակտիկա։ Բայց եթե մենք ռեգուլյար էմոցիոնալ փորձենք օրենքները մեկնաբանել և տրակտոր կատարել, մենք լավ բանի չենք կարող։ Շնորհակալություն։ Հետաքրքրում եմ մի հատ ապրիլի 2-ին ընտրությունների օրվա նշանավորը շատ պահանջարկում է զգոհություն առաջացել են հարցի վերաբերյալ, ես ինքս քաղաքացի եմ պատրաստվում նման ընտրություններին, քանի որ այդ օրը բոլոր քաղաքացիները պետք է գնան Եռաբլուր և իրենց հարցի դուրսը մատուցեն։ Ինչ չեք փոխելու օրը։ Ինչպես ձեզ դիմեմ։ Սիրելի Գայանե, հավատացեք, ես շատ թեթև եմ նայում ապրիլի 2-ի լինի ընտրությունը, թե ապրիլի լինին, ոչ թե չկարևորելով ապրիլի 2-ի օրը։ Շատ գրգռված և ոնց ասեմ, շահագրգռված վերաբերմունք ունեմ այն մարդկանց, որոնք որ այդ հերոսությունը արել են Ղարաբաղի անվտանգությանը և այլն։ Բայց եթե նույնիսկ որոշում կայացվի, թե ապրիլի 2-ին է լինելու ընտրությունը, դա մեկնաբանելու խնդիր է, դա չի խանգարում գնաք Եռաբլուր և մենք կատարենք արդար ընտրություն այդ օրը, և որևէ կերպ ես անձամբ տենց եմ մեկնաբանում, ես չեմ մեկնաբանում, որ դա անհարկի դուրք է, բայց եթե որոշում կայացնի, որ ապրիլի 9-ին լինի, շատ հանգիստ եմ դրան վերաբերվում։ Այդ իսկ պատճառով, թե ինչ քաղաքական կոնսոլիդացիա կլինի, որպեսզի վաղը մյուսով մեկնաբանություններ չլինի, որ դուք պարտադրված անում եք, նախ որոշումը ես չեմ ունի, երկուսին թե ինին, սկսենք դրանից։ Այդ իսկ պատճառով այդ հարցին վերաբերվում եմ այդպես, ինչպես ասացի։ Շնորհակալություն։ Բայց մենք ոնց որ ժամանակի սահմանափակում ունենք, եկեք սենց պատմենք։ Մենք բանը Ուզում եմ իմանալ ձեր կարծիքը այդ հարցի շուրջ և ինչ քայլերը չէ, որ ասենք
հզոր երկրները հիմնված են բնակչության, արդյունաբերության և այլ ոլորտների վրա, բայց մեր երկրում չգիտես ինչու առաջին վայրը գիտության ֆինանսավորման գնում է հայագիտությանը և բնակչությունը մի քանի անգամ ավելի քիչ ֆինանսներ է ստանում, և միշտ քայլեր եք ձեռնարկելու այդ ուղղությամբ։ Շնորհակալություն։ Տեսեք, բնագիտության զարգացման մեջ շարգրգված ենք, թե ոչ, միանշանակ այրում, մենք Արմ Մկրտչյանի հետ, նախարարի հետ պայմանավորվել ենք, որպեսզի վերանայենք մեր կրթական համակարգը դպրոցներում և բնագիտության վրա ակցենտ դնելով և ինչպես բիզնես և ֆինանսական կրթության վրա, որտեղ դա չափազանց կարևոր է։ Բյուջեի որ մասն է գնում հայագիտությանը, որ մասը գնում է բնագիտությանը և արդարացի է դա թե չէ, մենք դրան կպատասխանենք, երբ որ ամբողջ այդ համակարգը թվայնացնենք և բերենք, էֆեկտիվ ենք ծախսում թե չէ։ Հայագիտությանը գումար պետք է դնենք, թե ոչ, միանշանակ այո, և ես Գիտությունների ակադեմիայում և բուական համակարգի հետ հանդիպման ժամանակ նույնիսկ չափից ավելին գրգռիչ փորձում են կոմերցիալիզացնել այդ ոլորտները, որպեսզի իրենք գումար աշխատեն և այն գումարները, որոնք որ վերցնում են, դնեն կիրառական պրոդուկտի մեջ։ Այդ իսկ հայագիտությանը նման վերաբերմունք չունենք, բոլոր մնացած գիտություններին, որոնք կարող են հածանցյալ պրոդուկտ տան, կիրառական պրոդուկտ տան, վերաբերվում ենք այդպես։ Եվ իհարկե մենք շարգրգռված ենք, որ այն կարողությունները ֆինանսական, որոնք մենք ունենք, էֆեկտիվ վերաբախվեն։ Շատ լավ, եկեք այս հարցնել ու ավարտենք, եթե դեմ չեք, որտեղ մենք ուղղակի չենք տեղավորվի։ Գալիս չենք, ես Ավանցյան Պակուտեք, Միկրոնիկոս Մարուշա Կալարատեր։ Բարդ Հարաբերդյան, դուք ձեր խոսքում նշեցիք, որ մեր կապիտալը, մեր հիմնական ռեսուրսը մարդն է։ Ունենք գազ, նավթ, բարբախտաբար, բարբախտաբար, ուզեի ձեր կարծիքը լսել սուբյեկտիվ և ինչ մեխանիզմներ եք տեսնում մեր մարդ կապիտալի պահպանման ու բոլոր աշխատանքներում կարծում մեր իրավական գործում, եթե մեր մարդ կապիտալի մասը ազատին աշխատանքի մի մասը սահմաններ ու կարծում սա կարևոր խնդիր է, այնքան երկար պատասխան է դա պահանջում։ Մենք ասել ենք, որ ստեղծագործ մարդու, բարիք ստեղծող մարդու համար պետք է ստեղծենք բարենպաստ պայմաններ։ Դա բազմաթիվ է։ Եվ անվտանգության խնդիրները, և կրթական, և առողջապահական, մեկ տողով չեմ կարող պատասխանել ձեզ։ Հենց այստեղ աշխատելը ձեռնատուրն է, ոչ մեկ չի գնա։ Հավատացեք եղեք, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացու համար ավելի լավ երկիր պոտենցիալ, քան Հայաստանը, չի կարող լինել։ Եվ ով որ գնում է, ճարահատյալ է գնում։ Այդ առումով կառավարիչները խնդիր ունենք այնպես անել, որպեսզի իրանք չգնան։ Բայց եթե նույնիսկ գնում են, եթե այնտեղ քիչ թե շատ կենցաղային պայմանները, նույնիսկ եթե ավելի լավն են, իրենք ուշ կմիտք այստեղ են։ Իրենց դիրքը, կանգնելու ձևը, ամեն ինչը շատ խիստ կախված է Հայաստանից։ Այդ իսկ պատճառով մեր խնդիրն է կառավարիչների այնպիսի պայմաններ ստեղծել, որպեսզի չգնան։ Հարգելի գործընկերներ, ես եմ շնորհակալը։ Ես իրականում մեծ հաճույքով ձեր բոլոր հարցերին կպատասխանեմ։ Այն աղջիկն էլ, որ թռնում է, իրեն էլ տանք խոսքը, ու եթե դեմ չեք, ավարտենք, ուղղակի մենք չենք տեղավորվի։ Հետ պարզ է արդեն։ Ներկայումս շատ զինվորների, զոհված զինվորների ծնողներ պահանջում են գործի բացահայտում, ուզում են վաճառ իմանալ զոհված զինվորի համար։ Ձեր տեսակետը և վերջիվերջո երբ պատասխան տրվելու է ծնողների։ Օրինակ, դուք ինչ պատասխան եք ինձ ակնկալում։ Եթե կոնկրետ հարց ասեք, ես ձեզ կոնկրետ օրը կասեմ։ Կամայական նման դեպք մեր իրավապահ մարմինները պետք է արդարացի վերաբերեն, թե չէ, միանշանակ, ունենք մենք այդ աշխատում պրոբլեմներ, ունենք, ինչ պետք է անենք, օրից օր աշխատենք որպեսի, բայց ես ոնց ձեզ ասեմ, երբ եմ պատասխանելու, եթե ես խնդրի առարկան չգիտեմ։ Շնորհակալ եմ, եթե ունեք փաստեր, տվեք որպեսի մենք պատասխանենք։ Հարգելի գործընկերներ, շնորհակալություն, ձեզ լավ տրամադրություն, իմիջիայլոց մի մոռացեք ստարտափների վերաբերյալ, մենք իրականում հայտարարում ենք այդ մրցույթը և սպասում ենք ձեզ։ Շնորհակալություն, ձեզ։